Շարունակում ենք բարի լույս հայր ծրագիրը Pan Armenian-ի եթերում եւ հաղորդման այս հատվածում մենք կունենանք շատ հետաքրքիր զրույց, ել ավելի հետաքրքիր հյուրի հետ։ Այո, իսկապես այսօր Աննա շատ կարևոր ու հետաքրքիր թեմայի մասին ենք խոսելու։ Jiu-Jitsu այդպես է կոչվում մարտարվեստի մի ուղղություն, որի մասին ես ու դու շատ քիչ բան գիտենք։ Այո։ Հուսով ենք, որ այսօր հյուրի միջոցով մենք կիմանանք ավելին։ Այս բանը դիտենք տեսանյութ, առավել պատկերավոր պատկերացնելու համար ամենը, որից հետո արդեն կներկայացնենք հյուրին։ Բարի լույս հայերի տաղավարում այս պահին Jiu-Jitsu եւ Grappling-ի Հայաստանի ազգային ֆեդերացիայի նախագահն է եւ իհարկե մենք այս պահին նրան շտապում ենք ողջունել։ Բարի առավոտ, շնորհակալ ենք առավոտը մեզ հետ սկսելու համար։ Ռուբեն, խնդրում ենք անմիջապես պատմել, թե ինչ սպորտաձևի մասին է խոսքը եւ ինչպես է այն ծագում առել, ինչպես է այն զարգացել։ Բրազիլական Jiu-Jitsu-ն երևի թե հիմա ամենաարագ զարգացող մարտարվեստներից մեկն է աշխարհով։ Շատ պոպուլյար է դարել խառը մենամարտերի հետ կապված 90-ական թվականներին սկսվեցին UFC վարկածով մենամարտերը, դրա հիմքում էր հենց բրազիլական Jiu-Jitsu-ն եւ ամենահայտնի գրեյսիների ընտանիքը։ Այդ ժամանակներից սկսած աշխարհով սկսեց շատ արագ տարածվել Jiu-Jitsu մարտարվեստը եւ երևի թե ամենամեծ կենտրոններից մեկը համարվում է հենց Լոս Անջելեսը, որտեղ լավագույն վարպետները ստեղ ունեն դպրոցներ ու ստեղ են անցկացվում մեծ առաջնությունները, աշխարհի առաջնություն Պանամա։ Մենք Հայաստանում սկսել ենք զբաղվել Jiu-Jitsu-ով 2010 թվականից սկսած։ 12 թվականին հիմնադրեցինք ֆեդերացիան, ազգային ֆեդերացիան եւ բերեցինք առաջի միջազգային ակումբը, Rio Grappling ակումբը Հայաստան, քայլ առ քայլ մեծացնելով շրջանակը, հետաքրքրված մարդկանց թիվը, ակումբների քանակը, այսպես։ Ինչպիսի մակարդակում է գտնվում այժմ Հայաստանում մարդկանց հետաքրքրվածությունը այս սպորտաձևով եւ արդյոք ինչպես կարելի է այն ավելի տարածել։ Տեսեք, մենք հայտնի ենք մեր մարտական լավ տենց ոճով, մենք ունենք լավ դպրոց, ըմբշամարտի, սամբոյի, ձյուդոյի հայտնի մարզիկներ։ Լավ պոտենցիալ զարգացնելու Jiu-Jitsu-ն իրականում։ Դա գիտեմ բոլորը, ստեղել, ընտեղել բոլորը։ Հիմա Հայաստանում առավել մեծ տարածում է ստանում խառը մարտերը, կան լավ դպրոցներ, որի բաղկացուցիչ մասը կազմում է Jiu-Jitsu-ն, այսինքն աշխատանք գետնի վրա եւ grappling-ը։ Դրանից ելնելով
Մենք համագործակցում ենք Հայաստանում բոլոր խառը զբաղվող ակումբների հետ, փորձում ենք նրանց մոտ այդ բացը լրացնել, որի հետևանքով բավականին մեծ հետաքրքրվածություն է նկատվում վերջի շրջանում։ Ռուբեն, հետաքրքիր է նաև տեղեկանալ այն մասին, որ շաբաթ օրը դուք ստացաք ձեր սև գոտին 10 տարի հետո սկսելուց մեկնարկից, նախ ընդունեք մեր շնորհավորանքները։ Եվ դա իսկապես մեծ ձեռքբերում է հայկական սպորտի համար։ Ես վստահ եմ, որ դուք հիմա համեստորեն այդ մասին շատ չեք ցանկանում խոսել, բայց այնուամենայնիվ կարևոր է, որպեսզի նաև հեռուստատեսությամբ դա լուսաբանենք։ Այո, սև գոտին ջիու-ջիցուի մեջ բավականին բարձր աստիճան է, որ երկար ճանապարհ է պետք է անցնել, շատ հեշտ չի սև գոտի ասածը ջիու-ջիցուի մեջ, դա քրտնաջան աշխատանք է ամենօրյա, անկախ նրանից դու ֆեդերացիայի նախագահ ես, թե չգիտեմ սովորական մարզիկ, դու պետք է հավասար տատամի վրա աշխատես ամենօրյա ռեժիմով ու ապացուցես, որ դու արժանի ես այդ գոտին կրելու, որովհետև հակառակ դեպքում ուղղակի խայտարակ կլնես տատամի վրա, սենց ասենք։ Ինչի ստեղ ու ինչի Ալբերտո Կրեյնից, որովհետև ես 2014 թվականից սկսած հաճախում եմ իր մոտ ստեղ, իր ակումբը ճանաչում եմ իր թիմին, բավականին բարձր մակարդակի մարզիկներ են ու միայն այն դեպքում, երբ որ նույն այդ բարձր մակարդակի մարզիկների հետ աշխատանքի արդյունքում կերևար իմ տարբերությունը կերևար եմ, որ ես արդեն արժանանում եմ այդ գոտուն, նոր վերցնեմ հենց Ալբերտո Կրեյնից այդ գոտուն։ Խոսենք նաև մարզաձևի փիլիսոփայության մասին եւ որ ինչով են տարբերվում օրինակ ջիու-ջիցուն գրեփլինգից։ Մեծ հաշվով դա նույն բանն է, նույն մարզաձևն է, նույն հիմքի վրա հենված։ Կան որոշակի կանոնների տարբերություններ մրցումների ժամանակ, սակայն որ նշեմ ինչ-որ սկզբունքային տարբերություններ, դրանք չեն նախընտրում։ Կա մրցումներն անցկացվում են երկու ձևաչափով՝ գի-նոգի, այսինքն կիմանոյով եւ առանց կիմանոյի, ռաշգարդով, շորտով։ Ցանկացած մեկը կարող մարզվի եւ այնպես նույն ակումբում, նույն մարդկանց հետ։ Ամենակարևոր բանը երևի թե առանձնահատկությունը, որ մարզադահլիճում կարող եք տեսնել տարբեր տարիքի մարդկանց, կանանց եւ տղամարդկանց իրար հետ մարզվելուց, այսինքն ստեղ չկա ինչ-որ սահմանափակում։ Հավելյալ հարցը երեխաներին որ տարիքից է խորհուրդ տրվում սկսել։ Կա երեխաների ծրագրեր, որ մշակված հատուկ ծրագրեր երեխաների համար։ Տարբեր դպրոցներ տարբեր մոտեցում ունեն այդ հարցի շուրջ։ Կան որ 4-5 տարեկանից, ասենք, կարող են ընդունել երեխաներին, կան որ ավելի մեծ տարիքից են վերցնում, որտեղ կա վնասվածքների հավանականություն, սակայն եթե ճիշտ մարզիչը ճիշտ տիրապետում է ծրագրերին, որևէ խնդիր չի առաջանում։ Եթե փորձենք նաև ներկայացնել Հայաստանյան ու Լոս Անջելեսի դպրոցների տարբերությունը, արդյոք դրանք մեծ են։ Ես օրինակ հաճախ մարզիչների կամ սպորտի աշխարհի ներկայացուցիչների հետ զրուցելով հասկանում եմ, որ մեր մոտ Հայաստանում հնարավորությունները ավելի սահմանափակ են, բայց երեխաների ցանկությունը չեմպիոնատների մասնակցելու, հաղթելու առավել մեծ է։ Ինչպես կգնահատեք դուք այստեղի ու հայաստանյան դպրոցների տարբերությունը։ Ես իմ անձնական փորձով եւ Հայաստանում եւ այստեղ փորձում եմ հասկանալ այդ տարբերությունը որակական իմաստով։ Կասեմ, որ մեծ չի տարբերությունը մարզիկների։ Հնարավորությունների առումով իհարկե այդ տարբերությունը կա եւ առավելապես մրցումների անցկացման հետ կապված, որտեղ ստեղ անցկացվում է համարյա թե ամսական 1-2 մրցում։ Մենք Հայաստանում կազմակերպել ենք, այս տարի անցկացրել ենք արդեն 3 մրցում, որից 2-ը բաց առաջնություն են եղել։ Մասնակիցների քանակը մոտ 400 ամեն մրցումին եղել է Հայաստանում, դա մեծ քանակ է Հայաստանի համար։ Որակական առումով իհարկե մենք շատ բան ունենք անելու Հայաստանում,
Առաջի խնդիրը դա մարզիչների պատրաստումն է, որը շատ երկար ժամանակ է պահանջում։ Դրա ուղղությամբ աշխատում ենք։ Դա հիմնական մեր թույլ տեղն է, մարզիչների հարցը։ Իսկ ունենք որակյալ մարզիչներ Հայաստանում։ Հայաստանում ունենք շատ բարձր որակի մարզիչներ, հենց ֆեդերացիայի գլխավոր մարզիչը Անդրեյ Հարությունյանը շատ լավ տիրապետում է իր գործին։ Հարցը քանակի մեջ է։ Մենք ունենք շատ մարզիչներ։ Եվ քիչ անց մեր տաղավարում նաև այս ոլորտի ամենաազդեցիկ մարզիչներից մեկն է լինելու Alberto Crane-ը։ Նրան առավել լավ երևի դուք կներկայացնեք մի քանի բառով, թե որքան ազդեցիկ է նա։ Alberto Crane-ին որպես ազդեցիկ դժվար է ներկայացնել, չնայած ինքը իրոք ազդեցիկ է, որովհետև իր համեստությունը ու անցած ճանապարհը անգնահատելի է։ Առաջին հերթին նա լավ ընկեր է մեր համար, որովհետև առաջի օրվանից ֆեդերացիայի հիմնադրման ինքը եղել է մեր կողքին, աջակցել է ամեն ինչով։ Համարյա թե տարեկան մեկ անգամ գալիս է Հայաստան, անցկացնում է սեմինար, պարապմունքներ իր ընտանիքի հետ, իր հանգիստը անցկացնում է Հայաստանում։ Մեր իրական բարեկամն է, կարգին մարդ է առաջի հերթին։ Սպորտի մեջ ունի անցած մեծ ճանապարհ եւ խառը մարտերի մեջ եւ բրազիլական jiu-jitsu-ի մեջ։ Այսօր իր թիմը մեծերից մեկն է այստեղ եւ քանակական առումով է մեծ եւ որակն է շատ բարձր մարզիկների։ Շատ լավ, մենք ուրախ կլինենք նաև նրա կարծիքը լսել հայկական սպորտի եւ հայկական ուղղության մասին այդ մարզաձևի։ Ձեզ շնորհակալ ենք ժամանակ գտնելու եւ եւս մեկ անգամ ընդունեք մեր շնորհավորանքները սերտորդ կապված։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Jiu-Jitsu եւ Grappling-ի Հայաստանյան Ֆեդերացիայի նախագահ Ruben Miribyan-ի հետ, ով երկար տարիներ իհարկե իր գործունեությունը հենց այս սպորտաձևերին է նվիրել եւ արդեն մենք հստակ ունենք արդյունքներ նաեւ հայաստանյան մասնաճյուղում։ Կարճատև դադարից անմիջապես հետո ես ու Աննան արդեն կներկայացնենք մեր հաջորդ հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ մենք շարունակում ենք մեր ծրագիրը եւ հաղորդման այս հատվածում մենք կխոսենք մեր հաջորդ հյուրի հետ, ով հանդիսանում է բրազիլական jiu-jitsu-ի աշխարհի չեմպիոն, խոսքը Alberto Crane-ի մասին է։ Good morning. How are you? And thanks for being our guest here. Thank you. Bye, Luis. Bye, Luis. Okay, so we're going to talk about jiu-jitsu, of course. So we'll talk about the philosophy. Tell us a little bit about that. It's put simply, it's a tool. It's much more than self-defense, much more than fighting, but it's a tool for you to live your best life, really, truly. The community, of course, it works. It was proven in the early cage fighting, the UFCs, but it's a lifestyle. It's a thing. It's a lifestyle. For you to live your best life. It's a tool. You are considered mixed martial artist. What does that mean, and can you explain about mixed martial arts? So mixed martial arts, like jiu-jitsu, is like a grappling, wrestling. And mixed martial arts is everything: punching, kicking, elbows. It's everything. So it's more dangerous, I guess. Yeah, so they a lot of times they put you in a cage, right? In a cage, two guys, UFC, right? Like UFC. So that's what mixed martial arts is. It's everything. Jiu-jitsu is only the part of it. Part of it, correct. Please tell us about your family. Your wife is in Armenia. Your kids have Armenian names. You've been visiting Armenia for many years. And Artsakh. And Artsakh. Please tell us more about it. Yeah. So been married now for 15 years, and I'm my wife for 20 years, and I live in Glendale. I'm from New Mexico originally. No way. Yeah. Yeah, and I live in Glendale now because of the Armenian, the family, the culture is so important to her. You like it, right? I love it. I love it. It's like it's like part of who I am now. We've been to Armenia the last 5 years, and it's a part of who I am, and it was really a blessing, for my family. Like I have a family right in New Mexico. Many of them are still there. Some of them have moved out here, but
the culture, it's so rich, it's so good for my family that, and it was of course very important for my wife. But it's really, I'm really blessed to have that connection. And if I'm not mistaken, you are planning to open a branch in Armenia, right? Yeah, we have a legacy Yerevan. Yeah, Yes. Nice. thanks to Ruben and his work, the work that they've been doing, Andre, and the team out there. It's been like many years. He started out in a small, just trying to learn from videos, and some of my students went to visit Armenia, like I don't know many years ago, and then I was finally able to go about 5 years, and connect with them. We've been going now every year. This last year, because of the pandemic and COVID, we didn't go, but every year before that we've been going, and of course they're my family, they're my brothers, and I feel very connected. And before the pandemic, I was able to go to Arsakh and visit, and I've heard about the stories, and like the many of the families. It was nice to hear the stories of their ancestors, right? They crossed the river to go to Iran. And it's something very spiritual and very important. And I was able to go and visit, and it was that I was getting emotional because one of the kids from the jiu-jitsu gym, he went to war last year and then passed, and got killed, and it's really terrible, just the situation. And that's very emotional. Okay, so we're gonna change the course here, but it's really sad. It's tragic, and we're still living through that. Okay, let's start from the beginning. How did you get started? How did I get started? I worked at a restaurant right after high school. I was 18, and my friend got me in an arm bar where I had to submit, I had to give up, and I couldn't believe it. And so I was like, let's go again. And it blew my mind. And I got totally immersed into just learning and trying to improve my jiu-jitsu. And a good friend of mine went down to Brazil, and so soon after I moved down to Brazil and just never looked back. I went all in. I read a good book called Think and Grow Rich, and it had you write your goals down, and so I wanted to be the best, and so that meant surrounding myself with the best, and so that's why I moved down to Brazil and pursued that. And now they call you a professor. Right. So they do. So it's a professor's like college, right? But in Brazil and Portuguese, right, they call a teacher like professor. So they kind of brought that over here. And so professor, nice. tell us about the new generation, about guys, about boys who are starting to think, and how do you like new generation? What do you think about that? We're all interconnected, There's no new school without the old school, and so it's a big pleasure to see some of the kids grow up. The Armenian kids like Edwin Najmi, doing so great, and I've seen him grow up over the last 10 years now, and many others, even in Armenia. Some of everybody working hard. So it's a big pleasure to be connected and contribute and do the best. Lead by example too, right? They look at you, even though maybe you're an old guy, but they look at you as a mentor. Where to be, where you want to be, and how to grow, right? Because we all get older, like it or not, right? Yeah. Tell us a little bit about the discipline and the training process. Is it tough? Is it not for everybody? I'm the wrong guy to ask if is it not for everybody, because I know it's for everybody, but does everybody want that, right? Do you want to, somebody sweating, training with somebody? It can be for everybody, and I got involved with a system called TACFIT, but now I'm going to the tangent. So it's not a matter of physical compatibility, or Yeah, you can make it whatever you want it to be. Depending what your goals are. You can be a competitor, you can be a cage fighter, you can be just for a lifestyle, to live your best life. So you can really choose that, and that's the way you go. Is jiu-jitsu, they call it the gentle art. Is it the gentle art? It can be rough, it can be hard, right? But in the process, you develop discipline. In the process, you develop discipline. And those character developments stay with you for the rest of your life. And all my 3 kids with Armenian names, right? They all train, and one of my girls she loves to compete, and she's been winning all the tournaments.
But the biggest thing for them, winning the tournaments or not, is the character development that jiu-jitsu gives you. Okay, so we're interested to know more about your students. Do you have a lot of students, and how the training processes go, everything? How can kids join the process? Yeah. Yes, we have a big studio in Burbank and also in Glendale. So we have a big studio. Our website is legacybjj.com, legacyglendale.com as well. Just fill out your info. Try a free class. The kids, adults, all ages. We had a black belt. He's 76 years old this weekend. Wow. So you're never too old To get to the start. belt. And it's really the fountain of youth. I don't talk too much, but I had a high level psychologist, and I was like, why does it, people that do jiu-jitsu, why does it seem like they stay young? And he's like, when you're a kid, right, everything's in the present. When you get older, everything's in the past or the future. And jiu-jitsu, martial arts, it brings you to the present. And Oh, that's always, so great. It grounds you, right? It keeps you present, and because it's only maybe a few minutes a day, and the rest of the day, it's all good, no stress, and you're able to be better with your family, with work, with life. Thank you, Professor, for being with us this morning. Thank you. Ես հիշեցնեմ նաև մեր հեռուստադիտողներին, որ մենք զրուցում էինք այս ոլորտում ամենաազդեցիկ եւ ամենաշատ երևի թե մրցույթները հաղթած մարզիկներից մեկի հետ, ով այժմ նաև զբաղվում է մարշական աշխատանքներով, խոսքը Alberto Cage-ի մասին է, ով իհարկե նաև մեծ կապ եւ շատ սերտ հարաբերություններ ունի հայկական ֆեդերացիայի հետ հայաստանյան եւ Արցախ է ու Հայաստան նաև այցելել։ Կարճատև դաթարից անմիջապես հետո ես ու Աննան կքրքրենք սոցցանցերի էջերը, այնպես որ մնացեք մեզ հետ։